Կարծագանքին գլխավոր շտաբի բարձրաստիճան սպաների հայտարարությանը ինչ են կարծում, արդյոք դա պետական հեղաշրջման փորձ է։ Հարգելի լրագրողներ, մեր այսօր Վազգեն Սարգսյանի ծնունդը, ես որևէ մի հարցերի չեմ պատասխանում։ Բայց Վազգեն Սարգսյանի ծննդյան օրն է, նա բանակի հիմնադիրներից է եւ հիմա գլխավոր շտաբի քաղաքական իշխանության դեմ օգտեության։ Ինչ կարող եք ասել։ Ne oldu?